Բարև ձեզ։ Ես Նիկոլայ Գերասիմենկոն եմ։ Աշխատում եմ Viva Armenia ընկերությունում։ Նաև զբաղվում եմ քոուչինգով և հանդիսանում եմ քոուչինգի միջազգային ֆեդերացիայի տնօրենների խորհրդի անդամ։ Հայաստանյան մասնաճյուղի մասին է խոսքը իհարկե։ Ունեմ 3 բարձրագույն կրթություն, բայց այսօր իհարկե չեմ ուզում խոսել այդ մասին կամ իմ մասին շատ պատմել։ Ուզում եմ կիսվել իմ ընկալմամբ և իմ պատկերացմամբ Վոմայի մասին։ Վոման իմ համար շատ հետաքրքիր և ուրույն տեղ է, որտեղ զուգորդվում են տարբեր սերունդների ընդհանրությունը, հա, այսպես ասեմ։ Այստեղ այցելում են տարբեր տարիքի մարդիկ և երիտասարդներ, պատանիներ և ավելի մեծ սերնդի ներկայացուցիչներ, բայց ներքին մթնոլորտը և մշակույթը այնքանով է հետաքրքիր, որ մենք կարողանում ենք փոխանցել երիտասարդներին ինչ որտեղ մեր փորձը, մեր գիտելիքները և նաև զուգահեռ իրենցից ենք սովորում։ Եվ իմ համար Վոման դա ուղղակի մի տեղ չէ, որտեղ կարելի է մարզվել, ձեռք բերել ինչ-որ ունակություններ կամ հմտություններ, այլ ինքը իրոք մի ուրույն մշակույթի վայր է, որտեղ դու սովորում ես ուղղակի նոր մտածելակերպ ու իմ համար Վոման ոչ թե նույնիսկ մտածելակերպ, այլ նույնիսկ ապրելակերպ կարող եմ ասել։ Այստեղ այցելելով դու հասկանում ես, որ կյանքին կարելի է վերաբերվել այնպես, որ ցանկացած բան քո կյանքում կարող է լինել վերջին անգամ և այդ իրավիճակում արժևորես նույնիսկ այդ վայրկյանները, հա, քո կյանքի։ Եվ Վոման նաև սովորեցնում է կյանքում ամեն ինչին պատրաստ լինել, ընկալել կյանքը իբրև մի մեծ պարգև և արժևորել այդ կյանքիդ տարբեր վայրկյանները, նույնիսկ եթե այդ պահերին առնչվում ես շատ լուրջ և մեծ վտանգների հետ, բայց նաև սովորում ես այդ վտանգներին և մարտահրավերներին դիմագրավել և ընկալել դա որպես կյանքի մի անբաժանելի և հետաքրքիր մի մաս։